Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2026 թվականի օգոստոսի 13-ի հերթական նիստի աշխատանքներ, օրակարգի վերաբերյալ կան դիտարկումներ, առաջարկություններ, չկան։ Օրակարգի նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ դրա հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է։ Քննարկում ենք չզեկուցվող հարցերը կան, առաջարկություններ, դիտողություններ չկան։ Քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ դրա ընդունմանը, դեմ չունենք, չզեկուցվող հարցերի փաթեթը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը։ Հարց 52՝ կենսաբազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ համաժողովի COP17 կազմակերպչական աշխատանքների մասին հարցը։ Զեկուցող շրջակա միջավայրի նախարար Համբարձում Մաթևոսյան։ Համեցեք, պարոն։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, կառավարության հարգելի անդամներ։ Քանի որ պարոն վարչապետ, COP17-ի համաժողովին մնացել է շուրջ 2 ամիս, նախքան բուն հարցին անցնելը, ձեր թույլտվությամբ հակիրճ անդրադառնամ դրա նշանակությանը։ 2026 թվականի հոկտեմբերին Հայաստանը կհյուրընկալի համաշխարհային բնապահպանական օրակարգի կարևորագույն իրադարձություններից մեկը՝ ՄԱԿ-ի կենսաբանական բազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ համաժողովը՝ COP17-ը։ Համաժողովին կմասնակցեն կոնվենցիայի անդամ 196 երկրների ներկայացուցիչներ և տասնյակ հազարավոր մասնակիցներ ամբողջ աշխարհից։ COP17-ին կնախորդի նաև առաջնորդների գագաթնաժողովը, պետությունների, կառավարությունների և միջազգային կառույցների ղեկավարների բարձր մակարդակի մասնակցությամբ, որի շրջանակում նախատեսվում է ընդունել «Երկրի վրա կյանքի պահպանման համար» խորագրով Երևանի հռչակագիրը։ COP17-ն առանձնահատուկ նշանակություն ունի նաև նրանով, որ Հայաստանում իրականացվելու Կումնիկ Մոնրեալի կենսաբազմազանության գլոբալ շրջանակի իրականացման առաջընթացի առաջին համաշխարհային գնահատումը։ Հայաստանի համար սա բացառիկ հնարավորություն է ամրապնդելու մեր երկրի դերակատարումը միջազգային բնապահպանական գործընթացներում և աշխարհին ներկայացնելու Հայաստանի բնապահպանական օրակարգն ու հարուստ կենսաբազմազանությունը։ Այժմ անդրադառնամ նախագծին։ Քանի որ կազմակերպչական ծախսերը նախապես մանրամասն նկարագրել և հաշվարկել հնարավոր չէ, ուստի համաժողովի կազմակերպիչների հետ կնքվել են շրջանակային պայմանագրեր։ Կազմակերպչական աշխատանքներն ամբողջությամբ իրականացվում են ըստ Հայաստանի Հանրապետության և Միավորված Ազգերի Կազմակերպության միջև կնքված հյուրընկալ երկրի համաձայնագրի։ Նախագծով ներկայացված համաձայնագրի ընդհանուր գումարը կազմել է շուրջ 2 միլիարդ 640 միլիոն դրամ, որի շրջանակներում կազմակերպիչն ապահովելու է համաժողովի անցկացման համար միջազգային ստանդարտներին համապատասխան ընդհանուր 5400 քառակուսի մետր տարածքով չորս վրանների վարձակալությունը, ինչպես նաև ձեռք է բերվելու կահույք, սարքավորումներ և տրանսպորտի ծառայություններ։ Նման շրջանակային համաձայնագրեր առաջիկայում էլի կներկայացնենք կառավարության քննարկմանը՝ համաժողովը բարձր մակարդակով կազմակերպելու և անցկացնելու համար։ Խնդրում եմ հավանություն տալ ներկայացված նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Մաթևոսյան։ Հիմա ֆունդամենտալ հարցը հետևյալն է. մենք պատրաստ ենք կամ հոկտեմբերի 1-ի դրությամբ պատրաստ կլինենք ամբողջ ծավալով այդ, եթե ես ճիշտ եմ հասկանում, այդ մասշտաբի միջոցառում մեր երկրում նախկինում երբեք տեղի չի ունեցել։ Պարոն վարչապետ, ճիշտ եք հիշում, ոչ ծավալներով, այսինքն մասնակցության թվով մենք նման մասշտաբի միջոցառում Հայաստանում չենք անցկացրել, նաև գլոբալ հարթակի նախագահության նման կարգավիճակ չենք ունեցել, որովհետև կա թյուրըմբռնում, որ մենք ուղղակի հյուրընկալում ենք COP-ը, այնինչ մենք հյուրընկալում ենք COP-ը և ևս 2 տարի ժամկետով մինչև 2028 թվականի հոկտեմբերը նախագահելու ենք։ Հայաստանը արդեն իսկ համարվում է ամենակենսաբազմազան երկրներից մեկը աշխարհում և կենսաբազմազանության օջախներից մեկն է հանդիսանում առհասարակ, բայց COP-ը հյուրընկալելով և նախագահելով մենք արդեն իսկ կդառնանք նաև գլոբալ որոշումների կայացման կենտրոններից մեկը։ Միջոցառման համար նախատեսված աշխատանքները դեռ շարունակվում են, շատ աշխատանք կա անելու, բայց վստահ եմ մենք ժամանակին շենքը կավարտենք, կհանձնենք, նաև այլ կազմակերպչական հարցեր, քանի որ միայն շինարարությունը չի։ Հիմա, հարգելի գործընկերներ, նախ արդեն ասեց նախարարը, որ սպասվում է 10,000-ից 15,000 մարդու մասնակցություն, համենայն դեպս սովորաբար այդ միջոցառումների միջին մասնակցությունը այդքան է, ինչը նշանակում է, որ նաև տուրիզմի շատ մեծ ներհոսք է լինելու, և սա նաև լավ հնարավորություն է մեր մասնավոր հատվածի համար նախ ծառայություններ մատուցել և հետո իրենց մատուցած ծառայությունները գովազդել, որովհետև կարծում եմ, որ շատ երկրներում կա այդ երևույթը, բայց մեր երկրում կարծես թե ինքը շատ տեսանելի կերպով դրսևորվում է։ Մեկ անգամ Հայաստան եկած մարդիկ անպայման ուրիշներին էլ խորհուրդ են տալիս գալ եւ իրենք էլ են վերադառնում։ Այսինքն մանավանդ տուրիզմի ոլորտում մեր վերընթաց զարգացման այս իրավիճակում սա լավ հնարավորություն է Հայաստանի տուրիզմի եւ մասնավոր ընկերությունների համար, այդ թվում իրենց ծառայությունները գովազդել եւ նոր գործընկերություններ ձեռք բերել։ Հաջորդը մենք ըստ էության կազմակերպչական աշխատանքները ֆինանսավորել ենք պետական բյուջեից, բայց ներդրումների հիմնական ուղղությունը եղել է մասնավոր հատվածում եւ մասնավորապես մենք մեծ ներդրում ենք արել Մերիդիան կենտրոնում, բայց նաեւ այդ ներդրումների դիմաց մենք նաեւ ձեռքբերում ենք ունեցել եւ մասնավորապես այս որոշումների արդյունքում առաջիկա 8 տարվա ընթացքում մենք 8 տարվա, պարոն Մաթևոսյան։ Պարոն վարչապետ, մենք Մերիդիան Էքսպո կենտրոնի հետ կնքել ենք ծառայությունների մատուցման պայմանագիր այն պայմանով, որ ինքը շինարարական աշխատանքները կիրականացնի ՄԱԿ-ի պահանջին համապատասխան։ Դրա փոխարեն մենք փաստացի վարձակալում ենք որպես ծառայության պայմանագրի մաս 2026 թվականը ամբողջությամբ եւ 2027 թվականի հունվարի 1-ից սկսած 8 տարի տևողությամբ եւս 400 օր կանխավճարով ձեռք ենք բերում, որը իհարկե հետո կառավարությունը իր հայեցողությամբ հնարավորություն կունենա օգտագործել։ 8 տարի 400 օր մենք այդ ձևավորված ենթակառուցվածքը կառավարությունը իր հայեցողությամբ կարող է օգտագործել։ Նախ ես ուզում եմ ասել, որ սա շատ կարևոր նախագիծ է, որովհետև մենք երբեմն դժվարություններ ենք ունենում միջոցառումներ կազմակերպելիս եւ հյուրընկալելիս, եւ այս ներդրմամբ մենք ըստ էության ֆունդամենտալ ձևով լուծում ենք այդ հարցը, որ ցանկացած մասշտաբի միջոցառում Հայաստանի Հանրապետությունը կարող է հյուրընկալել, ու ցանկացած մասշտաբի, իհարկե մեզ որոշակի սահմաններում, իհարկե նաև մեր ունեցած մյուս ենթակառուցվածքների հետ միասին, եւ սա շատ կարեւոր է, որ ունենանք պատշաճ ժամանակակից միջազգային ստանդարտներին համապատասխանող ֆիզիկական ենթակառուցվածք, իսկ այս դեպքում վստահ ենք, որ միջազգային ստանդարտներին համապատասխանող ենթակառուցվածք ենք ունենալու, որովհետեւ բոլոր աշխատանքները իրականացվում են Միացյալ Ազգերի Կազմակերպության համապատասխան գործակալության վերահսկողության ներքո եւ նրանք են ըստ էության տեխնիկական առաջադրանքները տալիս։ Նաև Երևանի այդ հատվածը վերջին շրջանում կատարված աշխատանքների եւ ներդրումների արդյունքում նոր շունչ է ստանում։ Ուզում եմ ասել, որ մենք այնտեղ այս աշխատանքների ընթացքում հայտնաբերեցինք, որ Երևանի Հաղթանակ կամուրջը Արշակունյաց պողոտային միացնող ճանապարհ կա, որը չի գործում երկար տարիներ, եւ մենք այս աշխատանքի ընթացքում նաև Երևանը նոր փողոց կունենա, եւ ես առաջարկել եմ, որ Երևանի քաղաքապետարանի մեր գործընկերները այդ փողոց անվանեն COP 17-ի փողոց, որպես նաև այդ համաշխարհային միջոցառման նշանավորում, եւ բացի այդ, այդ հարակից ենթակառուցվածքներ, ճանապարհ, մայթեր, այդ ենթակառուցվածքներ վերականգնվում են Կարմիր կամուրջի հետ, նրանք շատ կարևոր մի մաս են կազմում եւ նաև Երևանի պատմամշակութային մի կլաստեր եւս ավելանում է, նաև հանդիպումների եւ միջոցառումների, եւ իհարկե մնացած մասով Հայաստանի միջազգային դերակատարման մասով նույնպես սա շատ կարևոր միջոցառում է, եւ կարծում եմ, որ մենք նաև կարևոր է իմանանք, որ այդ առաջիկա 8 տարում այդ 400 օրվա օգտագործումը պետք է պլանավորենք, բայց այդ 8 տարուց եւ 400 օրվանից դուրս էլ Հայաստանի համար կարևոր ենթակառուցվածք է, չնայած մենք հիմա արդեն պլանավորում ենք, մասնավորապես այս պահին գաղափար կա, որ այս տարվա մեր ժամանակների հերոսը մրցանակաբաշխությունը հենց այնտեղ կառուցվող նոր դահլիճում կիրականացնենք, եւ նաև մեր գործընկերների բոլորիդ ուշադրությունը հրավիրում եմ, որ այդտեղ այդպիսի հնարավորություն կա եւ միջոցառումներ կազմակերպելիս ըստ անհրաժեշտության, եթե անհրաժեշտություն լինի, նկատի ունեցեք, որ մենք այնտեղ արդեն 2027 թվականի հունվարի 1-ից կամ չէ, այս տարվանից արդեն կունենանք հնարավորություն այդ տարածքները օգտագործել։ Իսկ COP17-ը պատշաճ մակարդակով անցկացնելը իհարկե շատ կարևոր է մեզ համար, նաև շատ կարևոր է, լավ հնարավորություն է, որպեսզի մենք կարողանանք Հայաստանի միջազգային տեսանելիությունը և ճանաչելիությունը ավելի բարձրացնել և իհարկե մենք ունենք նաև մեդիա ռազմավարություն, ինֆորմացիոն արշավներ, հիմա Հայաստանի Հանրապետությունում շատ տեղերում արդեն տեսանելի է COP17-ի վահանակները և ըստ էության մենք արդեն մտնում ենք միջոցառման եզրափակիչ փուլ և բոլոր գործընկերներին խնդրում եմ, որպեսզի կազմակերպչական աջակցություն ցուցաբերեն, նաև որոշակի հանրային նախաձեռնություններ կան, տարբեր միջոցառումներ կազմակերպելու, որը կմտնի այդ տրամաբանության մեջ և իհարկե նաև շատ լավ առիթ է, որպեսզի մենք ևս մեկ անգամ անդրադարձ կատարենք բնապահպանական մեր օրակարգերին և մեր նախագահության շրջանը պետք է օգտագործենք, որպեսզի հաղորդակից լինենք շրջակա միջավայրի և բնապահպանական այն օրակարգերին և հնարավորություններին և նոր ձեռքբերումներին իրավիճակի կառավարման, որը ժամանակակից աշխարհում գոյություն ունի։ Այնպես որ հաջողություն եմ մաղթում մեզ այս կարևորագույն միջոցառումը պատշաճ ձևով իրականացնելու գործում։ Խնդրեմ, կան դիտարկումներ, համեցեք։ Պարոն վարչապետ, պարզապես նշեմ, որ այս տարվա գագաթնաժողովը միշտ ավանդաբար Մերիդիանում է անցկացվում, բայց օգտվելով այդ 400 օրերից մենք նոյեմբերին ձրիորեն ենք դա անելու։ Ինչ գագաթնաժողով, որի մասին։ Հայաստան-Սփյուռք գագաթնաժողով։ Հայաստան-Սփյուռք գագաթնաժողով երբ է նախատեսվում։ Նախատեսված է նախորդն էլ էր Մերիդիանում։ Միշտ նախորդն էլ և 2022 Բայց այս տարի, այս անգամ ավելի լավ պայմաններ կլինեն այնտեղ ակնհայտորեն։ Խնդրեմ այլ դիտարկումներ, համեցեք։ Պարոն վարչապետ, ուղղակի հավելեմ, որ մենք մեծաքանակ միավորներով գույք ենք ձեռք բերում, օրինակ կահույք։ Հիմա նախորդ միջոցառումների համար գնված գույքերը մենք օգտագործելու ենք COP-ի համար, բայց նաև մեծ քանակությամբ գրասենյակային գույքեր ենք ձեռք բերելու։ Միջոցառումը ավարտից հետո զեկուցագրով կներկայացնենք կառավարություն, կարծում եմ գործընկերները իրենց գերատեսչությունների համար օգտակար կլինի, որ տեղեկացված լինեն։ Այո, այո, համապատասխան ընթացակարգերով այնտեղ բավականին մեծ ծավալով գույք կա, նաև Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովի շրջանակներում էլ նույնպես այդպիսի հարց կա, դա նույնպես հարց է, որը հընթացս պետք է կառավարենք։ Այլ դիտարկումներ չկան։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար